Բարձրացրել հերոստատի տողներ։ Տեղանունները լոկ անվանուններ չեն։ Դրանք պատմական վկայություններն են տվյալ ժողովրդի տվյալ տարածքում պատմական գոյության մասին։ Այսօր խոսելու ենք հայկական տեղանունների խեղաթյուրումների եւ այլակերպումների մասին, որպես կանոն մեր հարևան եւ բարեկամ ժողովուրդների կողմից։ Իմ այսօրվա զրուցակիցներն են պատմաբան Գեղան Բադալյանը, ինչպես նաեւ թուրքագետ Լուսինե Սահակյանը։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հյուրում կալելու համար։ Դիտենք մեր փոքրիկ տեսանյութը, որից հետո վերադառնանք տաղավար։ Տեղանունները սոսկ լեզվական փաստեր չեն, այլ նաև պատմագիտական ճշգրիտ ու անաչար ապացույցներ։ Վաղնջական ժամանակներից հիշվող հայկական տեղանունները լեզվական ամրակուռ վկայություններ են, որոնք բացահայտում են ողջ ճշմարտությունը հայկական լեռնաշխարի բնիկ տերերի մասին։ Դարերի ընթացքում պատմական հայկական տեղանունները հաճախ հեղաթյուրվել են կամ էլ ուղղակի ենթարկվել փոփոխության։ Այդ ուղղությամբ հետևողական ջանքեր են գործադրվել Օսմանյան կայսրության, հետագայում նաև Հանրապետական Թուրքիայի ղեկավար շրջանակների կողմից։ Արկափաստերը թույլ են տալիս պնդել, որ ոչ թուրքական տեղանունների փոփոխությունը եղել է համատարած թուրքացման քաղաքականության կարևոր բաղկացուցիչներից մեկը և իրականացվել համակարգված, որի հետևանքով այսօրվա Թուրքիան ներկայանում է որպես գերազանցապես թուրքական տեղանուններով պետություն։ Այս ամենում քողարկված և բացահայտ քաղաքական նպատակներ կան։ Հայկական պատմական տեղանունների խեղաթյուրումը կամ փոփոխումը մշակութային ցեղասպանություն է։ Դարերի ընթացքում հայկական տեղանունները փոփոխվել են նաև մեր հարևան մյուս երկրներում։ Այսօր Հայաստանի տարածքում էլ դեռևս կան օտարահունչ տեղանուններ։ Հայկական տեղանունների պահպանությունը և պատմական տեղանունների վերականգնումը ազգապահպան և ազգային ինքնության գիտակցության առումով կարևոր նշանակություն ունի։ Պարոն Բադալյան, տեղանունները իսկապես կարևոր վկայություններ են տվյալ տարածքում, տվյալ ժողովրդի պատմական անցյալի։ Ձեր կարծիքով ինչու է խեղաթյուրումները կամ ընդհանրապես փոփոխությունները տեղանունների կատարվում, որն է դրա նպատակը, որովհետև մենք մեր պատմության ընթացքում նաև ներկայում բազմիցս առնչվել ենք այդ խնդրին, դա միտումնավոր խնդիր է, թե ուղղակի նոր եկող բնակիչը փորձում է տեղայնացնել կամ սեփական լեզվով վերարտադրել անվանումը։ Գիտեք ինչ, եւ մեկը եւ մյուսը, որովհետեւ երբ նվաճողը, հատկապես նվաճողը, երբ գալիս է, աշխատում է իր անունները, իր տեղանունները, իր բացատրությունները տալ, ասենք ինչպես է լսում նա այդ տեղանունները իր ձևով բացատրում, սակայն մեր պարագայում, Հայաստանի պարագայում, դա որոշակիորեն ժամանակի ընթացքում վերածվել է քաղաքական շատ լուրջ, այսպես ուղղվածություն է ձեռբերել, վերածվել է քաղաքական շատ լուրջ խնդրի։ Գեղան Բադալյան, պատմաբան, 1982-ից 88 թվականներին որպես գիտաշխատող աշխատել է Մատենադարանում։ 1988-ից աշխատել է Երևանի Պետական Համալսարանի Հայաստանի Պատմական Աշխարհագրության և Քարտեզագրության լաբորատորիայում։ 2004-ից 6 թվականներին եղել է Պատմության բաժնի վարիչը։ 2000-ից դասախոսում է Երևանի Պետական Համալսարանում, հեղինակ է 40-ից ավելի քարտեզների։ Ինչպես ասում եմ, մեր բախտը չբերես, 11-րդ դարից սկսած թուրքական այդ հորդաները, որ եկան ու հեղեղի նման մի քանի ալիքով եկան ու լցվեցին և հետո անցան նստակեցության, ասեն սկսեցին բնակվել մեր երկրում, բնականաբար իրենց լեզվի հանգույն փորձում էին տեղանունները հարմարեցնել, իրենց լեզվին, սակայն ժամանակի ընթացքում, հատկապես քաղաքական որոշակի իրավիճակի փոփոխության հետ կապված, այդ տեղանունները, այդ տեղանունների փոփոխությունները, խեղաթյուրումներն ու աղավաղումները դառնում էին նպատակահովված քաղաքական արդեն գործոնի դեր գործոն։ Դա եւ վերաբերում է հատկապես հարևան Օսմանյան կայսրությանը, իսկ նույն այդ քաղաքականությունը շարունակում է որպես կրտսեր եղբայր մեր հարևան այսպես կոչված Ադրբեջանի Հանրապետությունը։ Ընդվորում դա շատ վաղվուտն է, բան է, այդքան էլ երկար, մեծ պատմություն չունի, վաղուցվա պատմություն չունի։ Լավ, Ադրբեջանի փորձենք կոնկրետ առադառնալ, տեսնենք, այսպես ասած, մեծ եղբայրը ինչ ձեռագիր է որդեգրել այս հարցում։ Տիկին Սահակյան, գիտեմ, որ հարցով զբաղվել եք, իսկ Արյուցի բաժինը հայկական տեղանունների խեղաթյուրումների կամ ընդհանրապես ոչնչացումների, հա, այսպես ասած, պատկանում է հենց մեր արևմտյան Հայաստանի տարածքում, որը սկիզբ է առել Օսմանյան կայսրության ժամանակներից և շարունակվում է ինչու՞ չէ մինչև այսօր։ Ինչ կասեք, դա պետական քաղաքականություն է, թե ուղղակի իրողություններ են, որոնց հետ մենք ստիպած ենք հաշվի նստել։
Շատ լավ։ Տեղանունների խեղաթյուրումը կարելի է նշել, որ սկզբնական շրջանում իսկապես այդ թուրքական հորդաները ներթափանցելով պատմական Հայաստանի տարածք, նրանք տալիս էին կամայական անուններ։ Լուսինե Սահակյան, բանասիրական գիտությունների թեկնածու, Երևանի պետական համալսարանի հայագիտական հետազոտությունների ինստիտուտի հայ-օսմանական առնչությունների բաժնի վարիչն է, թուրքագիտության ամբիոնի դոցենտ։ Մի շարք գիտական հոդվածների եւ 4 մենագրության հեղինակ է։ Համշենը անցյալի ու ներկայի խաչմերուկներում վավերագրական ֆիլմի հեղինակն է, որը ներկայացվել է տեղական եւ միջազգային մի շարք կինոփառատոների, աջնացել Արմին Վեգների անվան մարդասիրական մրցանակի։ Ուսումնասիրելով տեսնում ենք, որ տեղանունների փոփոխությունները արդեն համակարգված բնույթ են կրում Օսմանյան կայսրությունում, մասնավորապես Աբդուլ Համիդի ժամանակաշրջանից, բայց մինչև այդ ժամանակաշրջանը առադառնալը նշեմ, որ տեղանունների խեղաթյուրման վարժանքներով զբաղվել են նաև թուրք պատմագիրները, մասնավորապես Էվլիա Չելեբին փորձել է հայկական տեղանուններին իր ճանապարհորդական երկում տալ թուրքական բացատրություններ, և սա պետք է պայմանավորել այն ժամանակաշրջանի ուրեմն աշխարհաքաղաքականությունից Օսմանյան կայսրության, մանավանդ որ նոր տարածքներ գրավելով նրանք փորձում էին անմիջապես այդ տարածքները յուրացնել զանազան մեթոդներով և Օսմանա-իսլամական մի հասարակություն ստեղծել, և տեղանունների Օսմանականացումն ու թուրքացումը պետք է դիտարկել այդ քաղաքականության ծիրի մեջ որպես այդ քաղաքականության մի բաղկացուցիչ։ Որպես կարելի նաև համալմշակութային ցեղասպանության մի դրսևորում, որովհետև եթե ամանունները, տեղանունները ոչնչացվում են, փորձի արվում այս ժողովրդի հետքը ոչնչացվել։ Մի փոքրիկ ճշգրտում, հա, որպես կանոն այդ փոխակերպումները անունները ինչ ձևով էին տեղ ունենում հիմնականում, այսինքն դրվում էին նոր անուններ, թե հին հայկական անունները արտասանվում էին իրենց հնչողությամբ կամ միգուցե իրենց թարգմանությամբ, որն էր ավելի տարածված։ Ես ուսումնասիրել եմ հայկական տեղանունները Օսմանյան աշխարհագիր մատյաններում, այդ մատյանները շատ արժեքավոր են, քանի որ անուն առ անուն մենք տեսնում ենք հայկական գյուղանունները, այնպիսի անվանումներ, որ ցավոք սրտի այդ ժամանակաշրջանի մեր աղբյուրները լռում են այդ անվանումների վերաբերյալ, և համատական քննություն կատարելով ես հանգել եմ մի քանի եզրակացության, փորձել եմ խմբավորել տեղանունների թուրքացման քաղաքականությունը մեթոդները, առաջինը կարող ենք նշել թարգմանությունները, ուղղակի հայկական տեղանուն թարգմանում էին կարմրիկը քզլջա, թարգմանում էին տանձուտը արմուդլու, այսպիսի ձևերով բաղարկության սկզբունք գոյություն լեզվաբանության մեջ փորձում էին տեղանունը համապատասխանեցնել իրենց հնչողությանը, իրենց լեզվական ուրեմն ապարատին, այսինքն նաև այդ կերպ խեղացրել տեղանվան բուն իմաստը, օրինակ ճողոպուրդ Քենս տեղանունը տեսնում ենք, որ չոփուրգենց ձևով է արտահայտված, քարհատավանը քարադիվան, այսինքն նման կերպով փորձում էին տեղանունները յուրացնել եւ ուղղակի նոր անվանումներ դնել բնակավայրերին, սա հատկապես սկսվեց Աբդուլ Համիդյան ժամանակաշրջանում, երբ հայկական եւ ոչ միայն հայկական, ոչ թուրքական ցակման տեղանուններին նոր անվանումներ տալ, Համիդիե, Օսմանիե, իրենց լեզվական բառապաշարից ելնելով, իսկ արդեն առավել համակարգված ձևով տեղանունների թուրքացումը տեսնում են գերի թուրքերի ժամանակաշրջանում, դա արտահայտվում է Էնվեր Փաշայի 1916 թվականի հրամանագրում, եթե կուզեք ես հրամանագիրը կներկայացնեմ։ Այո, արդեն, այսինքն ամենից դրվեց պետական քաղաքականության։ Այո, պետական քաղաքականության, ոչ ամբողջությամբ, ուղղակի խորությամբ։ Այո, հատկապես ցեղասպանությունից հետո հարկավոր էր հայկական բոլոր հետքերը սրբել, և տեղանունների հենց փոփոխությունը պայմանավորված էր նաև այս հանգամանքով, ինչու՞ մանավանդ, որ տեղանունները շատ կայուն լեզվական փաստեր են, և տեղանունները իրենցից յուրահատուկ կոդեր են ներկայացնում, տեղանունների մեջ արտահայտված է մարդկանց հավատքը, մարդկանց զբաղմունքը, անձնանուններ, և պատահական չի, որ տեղանունները ուսումնասիրում են աշխարհագրություն,
գիտակցության, պատմության, ազգագրության, այդ տարբեր գիտակարգերի սահմանագծում։ Ես ուղղակի կարճ էստեղ ներկայացնեմ Էնվեր Փաշայի հրամանագիրը 1916 թվականին, ասում է, որ Օսմանյան երկրում հայկական, հունական, բյուզանդական և այլ ոչ մահմեդական ժողովուրդներին պատկանող նահանգի, գավառի, գյուղաքաղաքի, գյուղի, սարի, գետի և այլ բոլոր անունների վկայումը ուրեմն պետք է անհրաժեշտաբար պետք է թուրքերենով փոփոխել։ Ահա այս հրամանագիրը մի քանի կետից է բաղկացած և սրանով կարելի ասել, որ դրվեց համակարգված, այո, համակարգված բնույթով է։ Շնորհակալություն։ Պարոն Բադալյան, փաստորեն նույն քաղաքականությունը կրսեր եղբայրները արևելքում արդեն գտնվող թուրքերի շարունակեցին, ոչ ավել, ոչ պակաս 21-րդ դարում արդեն երկրի նախագահի մակարդակով դուք շատ դիպուկ նշեցիք, հայտարարվեց, որ Արցախի տարածքում չկա որևէ բնիկ հայկական տեղանուններ, իսկ ներկայիս Հայաստանի տարածքը հորջորժվեց որպես արևելյան, արևմտյան Ադրբեջան։ Այսինքն նույն գիծը շարունակվում է և արդյոք հաջողվել է դա գիտական մակարդակում, ու գիտական իհարկե հնարավոր չէ, բայց քարոշչական մակարդակում իրենց հաջողվել է այս դաշտում ինչ-որ խնդիրներ լուծել, թե մեր հակաքարոշչությունը գիտական մակարդակով կարողանում է պատշաճ, այսպես ասած, արձագանքել նման խեղաթյուրումներին։ Գիտեք ինչ, նախ նշեմ, որ ցավոք սրտի մենք շատ ենք պասիվ։ Այ մի քանի տարի առաջ, 2-3 տարի առաջ շտպվեց ուրեմն աշխատանքային տետրեր այս շարքից, Արցախ ժողովրդագրության և տեղաբանակարգի հիմնարարները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Հավատարմության Համատեքստում։ Սա հենց այդ մերկապարանոց հայտարարությունն է, այդ հորջորջանքը, որը Իլհամ Ալիևին ընդույլ է տվել մեր տեղանների հետ կապված։ Նշենք, որ այս քաղաքականությունը ադրբեջանցիների մոտ վաղուց եղել, այսպես կոչված ադրբեջանցիների, դեռ 17-18-րդ դարում, երբ ադրբեջանցի հասկացողություն չկար, կային թուրքական զանազան ցեղեր, եւ այդ տարածքը գտնում էր, դուք գիտեք, Սեֆյան Պարսկաստանի, ուրեմն, մեջ է, զանազան, չգիտեմ, խանությունների կամ վիլայետների այս կարգում։ Այդ շրջանում պարսկական կամ մահմեդական փաստաթղթերում մենք տեսնում ենք հայկական տեղանների լուրջ խեղաթյուրումներ։ Գիտեք ինչ է, քաղաքական իշխանությունը, ասենք քաղաքական իշխանությունը, այս քաղաքական գերիշխանությունը, դա էլ է, դրանից էլ էր բխում այս տեղանների ուրեմն թուրքացումը։ Այսինքն սա, գիտեք, եթե այն ժամանակ չէր գիտակցում որպես, ասենք, ցեղասպանություն կամ հետքերը ջնջելու բան, սա սակայն գիտակցում էր որպես տեղացի, տեղական բնակչության ինքնագիտակցության վրա ազդելու հիանալի միջոց։ Թուրքացվում էր տեղանունը և ամենասարսափելին այն, որ պարտադրվում էր այդ տեղանունը։ Շատ դեպքերում հայ բնակչությունը ապրելով, կրելով այդ ազդեցությունը, մամեդական այս լուծը, հատկապես թուրքական, այլևայլ ուրեմն ցեղերի այդ լուծը, աստիճանաբար մոռանում էր հին նախորդ անունները։ Եվ կամաց-կամաց շրջանառության մեջ էին դրվում հենց հայկական միջավայրում ոչ օտար թուրքական անունը։ Մինչև հիմա մենք կարող ենք դրա այդ երևույթները մենք հանդիպում ենք տարբեր շրջաններում։ Այն դեպքում, երբ Հայաստանի Հանրապետության անկախության նախ խորհրդային շրջանում արդեն զանգվածային, ուրեմն վերահայացում տեղ ունեցավ, շատ պատմական տեղաններ վեր գտան, կրկին վերահաստատվեցին իրենցին բնակարանի վրա, եւ բացի այդ, ուրեմն պետական մակարդակով դրվեց այդ թյուրքական, այդ օտար ժանգը տեղանունները մաքրելու նպատակահովված քաղաքականություն։ Այս դեռևս մինչև հիմա մենք ունենք, չէ՞, հենց Հայաստանի Հանրապետության տարածքում, Արցախի տարածքում, եթե անգամ մի հետաքրիր բան էլ կա, եթե անգամ պաշտոնապես անունը փոխվել և վերագտվել է, այսպես ասած, նոր շրջանառության մեջ է դրել պատմական բնիկ, բուն հայկական անվանումը, ժողովուրդը շարունակում է, չգիտես ինչու կիրառել։ Գիտեք, ինչ որտեղ դեր այդ համաձայն չեմ։ Ինչու՞ն բառերը։ Ինչ արվում։ Ի վերջո, պետական մակարդակով է դա հիմա արվում, եթե մենք ունենք պետություն, և պետությունը արդեն հղկում է, վերահայացնում է, վերականգնում է այն տեսքը, այն նկարագիրը, որ մենք ունեցել ենք։ Դրանում որոշակի դեր է խաղացել նաև քոչվորական կենցաղը, որ այս թյուրք օղուզական ցեղերն են հատուկ։ Օղուզները ինչ են, բան, քոչվորը ինչպես է, նա ամենտեղ է։ Եվ իր տեղամասերը բոլոր իր անուններով է կոչում։ Եթե մենք վերցնենք ներկայիս Վարակիպես, այո, ինչ որտեղ նա Վարակիպես, Ադրբեջանի Հանրապետության, եթե տարածքը նայենք, այնտեղ ամեն տեղանում որպես այդպես շատ քիչ է հանդիպում։
Այդ տեղաններում իսկ գալի մասը պարսկական, իրանական տեղաններ են։ Մի մասը ցեղային այն ցեղի անունն է կամ այն ցեղից դուրս եկած այդ ինչ են ասում։ Ճուղավորումը, տոհմը, որոնք բան են, դրանցից անջատվել են եւ իրենք նստել են, ասենք ինչ որ մի տեղանքում։ Սակայն առավել վտանգավորն է, որ քոչորները հատկապես ձգտում էին դեպի արոտավայրային, այդպես արոտավայրերով հարուստ տեղանքներ եւ համատարած ուղակի թուրքացնում էին։ Դրանում որոշակի դեր խաղաց, մեծ դեր խաղաց հայ բնակության զանգվածային արտագաղթը, դատարկումը, տարածքը մաքրվում էր եւ այդ տարածքի տերուտանոին դառնում էին նորեկները, եկամուտ։ Նորեկները նոր անուններով եւ հետո երբ որ ներգաղթը կազմակերպվեց 10-րդ դարում, ասում էին հենց այդ պատմագետներ ուղակի կերծելով, ասում են հայերը եկել են այս տարածքներ, բայց իրականում վերադարձել են եւ փորձում են վերգտնել իրենց պատմական արժեքը։ Ընդհանրապես այնպեսի աղավաղում, որ աս 17000 ընտանիք վերադարձավ Արցախ, բայց դե բանը գաղթեցին, ոչ թե վերադարձան, իրականում դա վերադարձել եւ ընդհանրապես 1700, մի զրո միշտ ավելացնում էին, ասում են ահռելիտիվ 17000-ը բանը։ Ինչքան էլ Արարատը կոչվի Այրի դաղ, աշխարհը գիտի, որ դա Արարատն է։ Հարցս, արդյոք նման քաղաքականությունը վերջնարդյունքի տեսանկյունից կարողանում է 100% հաջողել։ Ընդհանրապես տեղանունները համարվում են լեզվական շատ կայուն փաստեր, ի տարբերություն անձնանունների։ Անձնանունները շատ արագ են փոխվում, շատ մոդայիկ բնույթ ունեն եւ արագ են փոխվում, եւ տեղանունները, երբ որ արմատանում են, երկարատև ժամանակ է պահանջվում, որ այդ փոփոխությունը հասնի որոշակի, այսպես, հանգրվանի։ Եթե նայենք թուրքական կողմի այս ուղությամբ տարված աշխատանքներին, նրանք հաջողել են եւ ցավոք սրտի թուրքական եւ թուրքամեջ շրջանակներում Արարատի փոխարեն աղրդաղ են օգտագործում, բայց երբ որ գնում ենք Բայազետի շրջան այսօր, այնտեղ կարող եք տեսնել Արարատ անվանումով տարբեր, այսպես, վայրերի, օբյեկտների, այսպես, այո, սրճարանների անվանումներ, ավտոբուսների վրա են գրվում։ Նրանք փորձեցին, հասկացան, որ այո, շատ հայտնի անունները անհնար է անվանափոխել, ուստի մեկ այլ ճանապարհ ընտրեցին, այդ տեղանունները սկսեցին ստուգաբանել թուրքավարի։ Եթե չես կարողանում փոխել, չես կարողանում արմատախիլ անել, ուրեմն պետք է նրա մեջ գտնել թյուրքական տարեր։ Եվ հսկայական ծավաններով գրքեր են գրված, ընդհուպ միջև Երևան տեղանունը Ռվանով են բացատրում, այո, կապում են, որ դա նույն ադրբեջանցիք է, չէ՞, ինչ որ։ Եվ նրանք իրանական եկան։ Ինչպես պարոն Բադալյանը նշեց, այո, օգտվելով Հայաստանի հայկական լեռնաշխարհում այդ թուրքական արմատացած տեղանուններից, գետանուններից, եւ այն, ասում են, որ տեսեք, այստեղ հայերը, սա հայերի հայրենիքը չէ, նրանք եկվորներ են, եկել են, գրավել են, եւ ահա տեղանունները դրա վկայություններն են, ուստի մենք պետք է շատ լավ հասկանանք, որ տեղանունները բացի լեզվական փաստ լինելուց բացի, նաև շատ կարևոր մեզ համար ռազմավարական նշանակություն ունեցող են, եւ թուրքերին նաև հաջողվեց հատկապես Հանրապետական Թուրքիայում ստեղծվեց տեղանունների փոփոխության կոմիտե 1940 թվականին, այդ կոմիտեն ստեղծվեց, որը աշխատանքներ տարավ 1945 թվականին, 1958 թվականին արդեն որոշակի փաստաթղթեր էին պատրաստվում, եւ միջև 2000 թիվը այդ ժամանակահատվածից ընկած մոտավորապես 22000 տեղանուն փոփոխվել է, 27000 ներողություն, որոնցից ուրեմն 12000 միայն գյուղանուններ են։ Իսկ կան անուններ, որոնք դեռ շարունակում են մնալ հայկական պատմական։ Իհարկե, որոշ անուններ կան, օրինակ Քիլիսեյով, Քիլիսե բարի, այսինքն ինքը թուրքական է, բայց Մուշևանը, Մուշևանը մնացել է, Մանասկերտը, Մալասկերտեով, այսինքն նաև իրենց թուրքական հնչողությանն են հարմարեցնում։ Ես ուղղակի որպես փաստ էստեղ կուզենայի նշել մի տարածքի հետ կապված, արդեն կարող եք պատկերացում կազմել, մեկ վայրկյան, 28 անունն է ուրեմն հնչյունափոխվել, 28000 ներողություն։ Օրինակ, եթե նայում ենք այդ անվանափոխության, այդ կազմակերպության փաստաթղթերին, օրինակ Երզնկան, որը դարձել է Էրզինջան, այստեղ 653
ուրեմն անուն փոխվել է, դա եւ գյուղանուններ են, եւ գետանուններ են, տարբեր ուրեմն անուններ են։ Մուշում 297 անուն է փոփոխվել, Գազի այն թեպում, որը այն թափն է, 279 գյուղանուն է անվանակոչվել։ Ամբողջական համակարգային փոփոխություն է ենթարկվում։ Այո, այսինքն այս իսպար հայկական հետքը փաստորեն այս ցուցակը հենց դրա վկայությունն է։ Եվ թեև իրենք դերսիմին թունջելի են ասում, բայց ժողովուրդը շարունակում է հին ավանդության համաձայն կոչել դերսիմ կոչել։ Շնորհակալություն, պարոն Բադելյան, իսկ Հայաստանում ներկայում շատ անուններ կան, որոնք դեռ շարունակում են մնալ օտարահունչ խեղաթյուրված, եւ արդյոք ինչ է մեզ խանգարում։ Այո, Հայաստանի Հանրապետության, ՀՀ եւ ԼՂՀ հատարածներում, այսպես ասած, եւ ինչն է մեզ խանգարում վերջնականապես ձերբազատվել այդ անվանումները։ Գիտեք, այդքան շատ չեմ մնացել, բայց կան անուն, օրինակ Ալավերդին։ Այո։ Սա երևի տեղացիների, չգիտեմ, այս սովորը արդեն սովորութային է դարձել, այո, տեղացիներին շատ հարազատ է դարձել այդ անունը։ Եվ նրանց համառությունը Ալավերդին հայկական է, նույնիսկ ընդհանրապես այդ Աշյանի։ Եվ թերևս ասենք հատուկ հանձնաժողովներ կա, հանձնաժողով կա տեղանունների, կա գործում է ներկայում որևէ հանձնաժողով, գիտեք, գործում է, հիմա չէ, այդքան ակտիվ չէ, որովհետև շատ ակտիվ մենք գործեցինք, այդ ես ինքս էլ այդ հանձնաժողովի մեջ էի, գործեցինք 2005-6-7 այդ թվականներին, եւ հազարավոր անուններ, այդ թվում միկրոտոպոնիմիկա, մանրատեղանուններ փոխվեցին, հայացվեցին, հնարավորինս վերականգնվեցին, ուրեմն անց հնագույն կամ հայկական ձևերը։ Այնուամենայնիվ անուններ կան, որ գիտեք, ընդունված է։ Հիմա մեր հին Հայաստանի տարածքում էլ կային բավականին իրանական արմատներ, օրինակ Արցախի եւ Ուտիքի գավառաններ, երբ որ նայում ենք, Արցախի գավառանը հիմնականում հայկական են, բացառություններով, չնչին, եւ որոնք դեռևս Քրիստոսի առաջ առաջին հազարամյակի սկզբիցներում արդեն կան, դա շատ լավ ցույց է տվել Հովհաննես Կարագյոզյանը սեպագրագետ։ Հիմա կարելի համաձայնել որոշ կամ չհամաձայնել, սա ուրիշ խնդիր է, բայց նա երևի թե մեր գիտնականների մեջ առաջին եզակիներից է, որը փորձել է այդ անվանումները բացատրել։ Իսկ Ուտիքում զարմանալիորեն հայկական տեղանունները քիչ են, ինչու, որովհետև Ուտիքի նախարարական տոհմը, նախ ուտիացիները ոչնչացվեցին եւ այդ տարածքները հարկունից գրավեցին։ Հետո երբ որ Սասանյանները եկան արդեն 4-րդ դարի վերջից եւ 5-րդ դարի, նրանք այդ ամբողջ տեղանունները գրանցեցին, քանի որ այդտեղ նախարարական տոհմ չկա, գրանցեցին պարսկական ձևերով։ Այսպիսի բան է լինում, նույնը եղել է նաեւ Ալավերդին։ Ինչ-որ հասկանալու համար այդ էվոլյուցիան պետք է լավ պատմությունը, պատմական ժամանակաշրջանը եւ կրող ազդեցությունները իմանալ։ Բայց շարունակելով այս թեման ներկայում, հա օրինակ լսեք Թուրքիայի այդ արևմտյան տարածքերը կամ այլ պատմական հայրենիքում ներկա մեծ թվով քրդեր են ապրում։ Իրենք շարունակում են տարածքները իրենց ձևով անվանակոչել, թե շարունակում են քրդական տարբերակ օգտագործել, թե ես գիտեմ դեպքեր, երբ որ գոդը լրահոսից է ինձ հայտնի, որ քրդերը ինչ որ հայկական անուններն է փորձել վերականգնել։ Քրդերը հիմնականում պահպանել են հին անվանումները, բայց նույնպես որոշակի լեզվական, այսպես իրենց շերտը նկատվում է, այսինքն որոշակի հնչյունափոխություն։ Իրենք կնիքն են դնում։ Օրինակ ասենք Խարբեր տեղանունը կարող են Խրբերտ ասել, որը իհարկե նաև թուրքական ազդեցությունն է, բայց իհարկե պահել են, ինչու, որովհետև առհասարակ տեղանունները դրանք մշակութային պետք է դիտարկել որպես մշակույթի արգասիք, այսինքն դա էլ մշակույթի մի մաս է, եւ ինչպես ակադեմիկոս Ջահուկյանն է ժամանակին ուսումնասիրել, հայկական տեղանունների մեծ մասը դեռևս վաղնջա հայկական ծագման են, դեռևս շատ հնագույն ժամանակներից են փոխանցվել մեր օրերը, եւ տեղանունների փոփոխությանը դա որոշակի նաև կուլտուրա է պահանջում, եւ քրդերի, իմ կարծիքով քրդերին ավելի ձեռնտու է պահպանել հին անվանումները, թեև կա նաև նրանց որոշակի այդ ուրեմն քրդերենի եւ թուրքերենի ազդեցությունը, այս շերտը նկատվում է։ Ես կուզենայի նաև ասել, որ տեղանունները որպես լեզվական փաստեր, նրանք երկու խմբի են բաժանվում, մակրոտեղանունների, որոնք ավելի խոշոր օբյեկտների անվանումներ են, աշխարհագրական ավելի խոշոր քաղաքների, ավելի հայտնի, եւ միկրոտեղանունների, որոնք
անվանում են նաև մանրա տեղանուններ, սրանք ավելի մանր աշխարհագրական ուրեմն օբյեկտներին է տրվում, գետերին, արտերին, սարերին, հողատարածքներին, եւ ցավոք սրտի հայկական աղբյուրներում շատ քիչ են պահպանվել մանրատեղանների մասին վկայություններ, այնինչ սրանք շատ կարևոր բայց ժողովրդական բանահյուսության մեջ բավականին կա, բանահյուսության մեջ կարող ենք մինչեւ հիմա գյուղերում ամեն մի տարածք աղբյուր հանդ իր եւ այդ մանրատեղանները հայտնի են որոշակի շրջանակի, այսինքն տվյալ գյուղի բնակչին, այն գյուղինը իր իրեն է հայտնի, այո, եւ դրանք բաժանական է կադաստրի տպագրում, եւ դրանք նաեւ ծակում են հենց տվյալ տարածքի նաեւ բարբարից, այսինքն բարբարային ֆոնդից են այդ տեղանունները ծակում, այս մանրատեղանունների փոփոխությունը թեև արվում է նորից, խեղաթյուրվում է, փորձում են վերապոխել, բայց շատ ավելի դժվար է, որովհետեւ դա որոշակի շրջանակի է հայտնի, այժմ ինչպես են նրանք կեղծում, նրանք փորձում են հավաքագրել այդ տեղանունները հենց տեղացիների, օրինակ եթե դիտարկենք Համշենի պարագայում, եւ փորձում են նորից թուրքական տարը, մաքուր հայկական տեղանունը փորձում են ստուգաբանել թուրքերենով, ասելով որ ղփչաղական ծակման է, թուրքական ծակման է, ակնհայտ է որ քաղաքականությունը շարունակվում է, միտումնավորություն շարունակվում է, ցավոք սրտի մեզ հատկացված ժամանակը ավարտեց թեման, եթե պարոն Բադալյան շատ կարճ որևէ շարունակելով Տիկին Սահակյանի, այո, ես ասեմ, ինչու են քրդերը երբ եկել նրանք քոչվորներ են եղել եւ տեղը իրենք ասենք դառնալու նույնք վերնախավ հիմնական բնակությունը նստակեց հայեր եւ նրանք ընկալել են տեղանները մի փոքր ասենք աղավաղումով իրենց քրդերեն լեզվի անով հանգույն դարձրել են նրանք, բայց այստեղ երևի կարևոր դեր է խաղացել թուրքական այդ ամբողջ թրքացումը, հանրապետական Թուրքիայում 100 անունից եւ 90-ը եւ ոչ միայն հայկական, մնացած հունական, ասորական եւ քրդական, արաբական եւ շատ այլ անուններ փոխվել են, թրքացվել են, եւ դա է երևի ստիպել քրդերին, նրանք չեն գիտակցում որ դա հայկական է, կանան գիտա այդպես են այդ անունը տեղանը եւ թուրքերին հակառակ իրենք պահում են այդ տեղանը, հասկանալի, դետալքիր շատ երևույթ է, շնորհակալ եմ, թեման հետաքրքիր է, արդիական, հուսանք որ համոզված լինենք որ ինչպես չհաջողվեց ոչնչացնել հայ ժողովրդին ցեղասպանության այդ ակտով, այնպես էլ այս մշակութային ցեղասպանության դրսևորումը չի հասնի իր վերջնական արդյունքում եւ մեր տեղանունները կհաղթահարեն եւ գոնե ժողովրդական հիշողության մեջ մասնագիտական գիտական շրջանակներում կշարունակեն իրենց կայուն տեղը պահպանել, շնորհակալություն կրկին մեզ հյուրընկալելու համար, այսպիսով սիրելի հեռուստատեսողներ, մեր հերթական հաղորդումը նվիրված է հայկական տեղանունների խեղաթյուրումներին, մնացեք խաղաղությամբ, կհանդիպենք հաջորդ շաբաթ։